Ձեր լիֆտը հիշում է ամեն ինչ։ Ժաննան ասումա, որ ես այս լիֆտը փոխելու եմ։ Անկամ այն ինչ պետք չէ։ Անկամ սովորական կրպակը Ձեր վաղը փողը դուր բրցի։ Հեղափոխություն է վերաբերում։ Գորգերը կախվում են պատշգամբից, այլ ոչ թե տանը։ Հերացիով գնա, Կոմիտաս պրոբկայը։ Խցանումը մեքենաների կուտակում չէ, այլ մարդկային կրքեր։ Մոլիս Արցախում էլ մարդ չի մնացել, բոլորը եկել են։ Ինքը սպասում ա։ Երևանը տունն է քո, լաց մի էլ։ Շենին գլխեն հանգիստ արան քու հարընդեղ թաղածա, այսօր եկուց քեզ մհարը կասին ընդեղ թաղածա, վերը չեսա, լաց մի էլ։ Երևանի լակ գետեմ, դիտեք սեպտեմբերի 26-ից բոլոր կինոթատրոններում։